Նրան համարում էին փոփ երաժշտության արքա։ Արժանացել է սերնդի, տասնամյակի, դարի լավագույն երգիչ, հազարամյակի արտիստ կոչումներին։ Նա էր Մայքլ Ջոզեֆ Ջեքսոնը, ծնված 1958 թվականի օգոստոսի 29-ին։ Մայքլ Ջեքսոնը եղել է ամերիկացի երգիչ, պարող, պրոդյուսեր և գործարար։ Մայքլը երգել սկսել է մանուկ հասակից։ Ժամանակի ընթացքում նրա վոկալային ոճը և ձայնը շատ են փոխվել։ 1971 թվականից Մայքլի ձայնը երիտասարդ սոպրանոյից վերափոխվում է տենորի։ Նա եղել է ընտանիքի 10 երեխաներից ութերորդը։ Ջեքսոնը հաստատել էր, որ հայրը բազմիցս անգամ ստորացրել է նրան ֆիզիկապես և բարոյապես, սակայն նա հարգում էր հոր խիստ կարգաբանությունը, որը շատ մեծ դեր խաղաց Ջեքսոնի հաջողության մեջ։ Մայքլի ավագ եղբայր Մարլոնը պատմել է, որ մի օր հայրը բռնելով նրան գլխի